Մեր հյուրն է Արմեն Խարազյանը, Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխվեստան, ներկայումս իրավաբան, շնորհակալություն պարոն Խարազյան, որ համաձայնվել եք զրուցել մեզ հետ։ Կցանկանանք խոսել այսօր Հայաստանի անվտանգության համակարգի մասին, այն խնդիրների մասին, որոնք որ առաջվում են Հայաստանի անվտանգության համակարգին, մասնավորապես նաև ՀԱՊԿ-ի հետ կապված, Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ կապված մանրամասներին, քանի որ Հայաստանը անդամ է այդ կազմակերպության եւ վերջին տարվա ընթացքում կարծես թե այդ կազմակերպության հետ կապված որոշակի մարտահրավերներ կային, որոնք որ հանգուցալուծվեցին այնպես, ինչպես որ հանգուցալուծվեցին։ Դուք երկար տարիներ արտգործի դիվանագետ եք եղել, զբաղվել եք ռազմաքաղաքական վարչության ղեկավարել եք այն եւ առնչվել եք հայ-ռուսական պայմանագրերի հետ, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ կապված հարցերը։ Ինչ կասեք այսօրվա իրավիճակում այս հետ պատերազմյան եւ նաեւ պատերազմի ընթացքում կազմակերպության վարկագծի մասին, որքանով էր այն համապատասխանում իր կանոնադրությանը, քանի որ Հայաստանը բնական է, որ որոշակի իր անվտանգության կարևոր սեգմենտ է համարում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության համագործակցությունը, քանի որ անդամ է։ Ինչ կասեք այդ կապակցությամբ։ Դեք երկու բան, նախ այո, հավաքական անվտանգության պայմանագիրը այն իրավապայմանագրային շրջանակներից մեկն է, որով Հայաստանը կառուցել, որի շուրջ Հայաստանը կառուցել է իր ազգային անվտանգության եւ պետական պաշտպանության եւ պետական սահմանների պաշտպանության, այսպես կոչված համակարգը։ Բայց այն միակը չէ։ Հավաքական անվտանգության պայմանագիրը զուտ մեկ իրավապայմանագրային շրջանակ է, կան մի քանի իմ կարծիքով ավելի կարևոր շրջանակներ, դրանք հայ-ռուսական երկկողմ պայմանագրերն ու համաձայնագրերն են։ Հավաքական անվտանգության պայմանագիրը եւս Ռուսաստանի կողմից ռուսական առաջատարության ներքո ձևավորված շրջանակ է, սակայն ավելի լայն հարցադրումներով, քան շատ ավելի կոնկրետ, ֆունկցիոնալ հարցադրումներ եւ հանձնառություններ իրենց մեջ պարունակող հայ-ռուսական պայմանագրերի փաթեթը։ Կան 4 նման պայմանագիր, հիմնական այսպես խարսխային պայմանագիր, որի շուրջ Հայաստանը իրոք անցած 30 տարում կառուցել է իր անվտանգության եւ պաշտպանության համակարգը։ Մեկը առաջին հերթին ըստիս ամենաելակետայինը հայ-ռուսական մեծ շրջանակային պայմանագիրն է բարեկամության փոխօգնության եւ բարեկամության համագործակցության եւ փոխօգնության մասին։ Դրանից հետո հայ-ռուսական ռազմակայանի մասին պայմանագիր է։ Բացի այդ, գոյություն ունի Հայաստանի տարածքում ռուսական սահմանապահ ուժերի կարգավիճակի մասին պայմանագիրը, սա 3, եւ նոր հավաքական անվտանգության պայմանագիրը։ Բացի այդ, կա եւս 2 այլ համաձայնագիր, միջկառավարական բնույթի համաձայնագիր, որոնք բխում են հայ-ռուսական հարաբերությունների այս իրավապայմանագրային հիմնական շրջանակից, դրանք պայմանագրեր չեն, համաձայնագրեր են, այսինքն նրանց իրավական կշիռը ածանցյալ է այս 4-ից առնվազն 3 խարսխային պայմանագրից, մեկը հայ-ռուսական համատեղ զորամիավորման ստեղծումն է, մյուսը հայ-ռուսական համատեղ հակաօդային պաշտպանության համակարգի ստեղծումն է։ Եթե հետ նայեք հայ-ռուսական հարաբերություններին, կտեսնեք 3 հստակ փուլ այս իրավապայմանագրային հարաբերությունների ձևավորման մինչև 96-97 թիվը, այսինքն նախքան հրադադար եւ հետ հրադադարային իրավիճակում միակ գործող այսիմ թվարկած պայմանագրային շրջանակներից այսօր մնացած, այսօր դեռևս գործող շրջանակներից միակը սահմանապահ զորքերի կարգավիճակի մասին պայմանագիրն է։ Հետո ունենք 96 Լիսաբոնից հետո 97-99 թվականներին, 97-98 թվականներին հայ-ռուսական բարեկամության մեծ համապարփակ շրջանակային պայմանագիրը, որը մայր պայմանագիրն է երկկողմ հարաբերությունների մեջ, եւ ունենք ռուսական ռազմակայանի մասին պայմանագիրը 97-98 թվականներին ստորագրված եւ ավերացված։ Հետո ունենք որոշ դադար եւ մեկ էլ 96 եւ 2016-2018 թվականներին է կրկին ակտիվանում այս
դինամիկան եւ կնքվում են այդ երկու իմ հիշատակած համաձայնագրերը հակաօդային պաշտպանության եւ համատեղ միացյալ զորամիավորման ստեղծման։ Սրանք շատ ֆունկցիոնալ պայմանագրեր են, որոնց արժե նայել հասկանալու համար, թե կոնկրետ ինչն էր, որ հայ-ռուսական հարաբերությունների մեջ չաշխատեց անցած պատերազմի օրերին եւ նայելով մյուս կողմից նայելով հավաքական անվտանգության պայմանագրին հասկանալ արդյոք հավաքական անվտանգության պայմանագիրն է այն շեշտադրումը, որ Հայաստանը պետք է անի փոխարեն հայ-ռուսական երկկողմ հարաբերությունները սահմանող այս պայմանագրային շրջանակի նկարագրեցի հասկանալու համար, թե որտեղ են այն պատասխանները իր ազգային անվտանգության եւ պաշտպանության խնդիրների, որոնց հարցադրումներին, որոնք Հայաստանը փնտրում է։ Ուրեմն ես կրկին հետ կքաշվի եւ կնայի մեծ շրջանակային խարսխային պայմանագրին, որտեղ հիմնական շեշտադրումը պետք է լինի երկկողմ հայ-ռուսական հարաբերությունները։ Այդտեղ են փոխադարձ հանձնառությունները։ Իմ կարծիքով ՀԱՊԿ-ը շատ ավելի արտանցյալ է եւ շատ ավելի քիչ գործունակ, ֆունկցիոնալ, քան հայ-ռուսական երկկողմ հարաբերությունները։ Հետ դառնալով ՀԱԿ-ի մասին ձեր հարցմանը, ասեմ որ ՀԱԿ-ի խնդիրը միշտ առաջ է գալիս հատկապես մի կոնտեքստում, երբ խնդիր է գնում նրա մասին, թե արդյոք ՀԱԿ-ը մի պահ մի կողմ թողնենք հայ-ռուսական երկկողմ շրջանակը, խոսենք ՀԱԿ-ի մասին, ՀԱԿ-ում կան անդամ երկրներ, որոնց հետ Հայաստանը եթե համեմատի իր հարաբերությունների որակը այդ երկրների կողմից Ադրբեջանի հետ ունեցած հարաբերությունները, Հայաստանը բարենպաստ պայմաններում չի գտնի իրեն։ Ղազախստանն էլ Բելարուսն էլ Ադրբեջանի հետ ունեն հարաբերություններ, որոնք շատ ավելի տարողունակ են, խորքային եւ փոխադարձաբար փոխշահավետ, քան Հայաստանին։ Սակայն ՀԱՊԿ-ի խնդիրը ծագում է, երբ հարցադրում է արվում, թե արդյոք Հայաստանը կարող է պաշտպանական հարաբերություններ զարգացնել այլ երկրների հետ։ Եվ ընդհանրապես իբրև փաստարկ բերվում է այն, որ ՀԱՊԿ-ն արգելում է կամ ՀԱՊԿ-ի շրջանակներում արգելված է անդամ երկրների կողմից այլ ռազմաքաղաքական դաշինքներից մեջ մտնելը։ Գիտեք, եւ այո եւ ոչ, այդ հարցին կարելի է այսպես պատասխանել։ ՀԱՊԿ-ի պայմանագիրն ունի երկու հոդված իր մեջ, շատ հոդվածներ ունի, բայց 3-րդ եւ 8-րդ հոդվածները, 3-րդ հոդվածով ասում է, որ անդամ երկրները չեն մտնի որևէ ռազմաքաղաքական դաշինքների մեջ, որոնք հակասում են այլ անդամ երկրների շահերին, եւ երկրորդ 8-րդ հոդվածի մեջ, սակայն ՀԱՊԿ-ի պայմանագիրը ճանաչում է անդամ երկրների իրավունքը անկախ այն բանից, թե էլ ինչ է սահմանված, այլապես ինչ է սահմանված պայմանագրով, իրականացնելու իրենց անհատական պաշտպանական խնդիրները այնպես ինչպես իրենք են ցանկանում, եթե նրանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությանը վտանգ է սպառնում։ Այս դրույթը 8-րդ հոդվածը ՀԱՊԿ-ի պայմանագրի Հայաստանի եւ որևէ այլ անդամ երկրի բացարձակ իրավունք է տալիս մտնել որևէ կարգի դաշինքի մեջ, որի նպատակն է ապահովել իր տարածքային ամբողջականությունն, ազգային անվտանգությունը, եթե դրանց վտանգ է սպառնում, եւ այստեղ չկա որևէ հակասություն որևէ այլ կարգի հանձնառության հետ, որ տվյալ երկիրը կարող է ստանձնացնել ՀԱՊԿ-ի շրջանակում։ Մյուս կողմից ՀԱՊԿ-ի 3-րդ հոդվածը, որը այսպես կոչված զսպող հոդվածն է, ինչ չի կարելի անել, ի տարբերություն 8-րդ հոդվածի, որտեղ ասվում է, թե ինչ նաեւ կարելի անել, անկախ նրանից, թե ինչ է սահմանված։ 3-րդ հոդվածը զանազան մեկնաբանությունների առիթ կարող է զանազան մեկնաբանություններ կարող է ծնել։ Այստեղ մեկ մեկնաբանություն չէ։ Օրինակ, որոնք են այն դաշինքներն ու ռազմաքաղաքական հարաբերությունները, որոնք հակասում են կամ ուղղված են այլ անդամ երկրի դեմ։ Ռուսաստանի ու Թուրքիայի ռազմական համագործակցությունը արդյոք ուղղված է Հայաստանի դեմ, թե ոչ։ Ռուս-ադրբեջանական զենքի առևտուրը եւ այն պայմանագրային հիմքը, որի շուրջ այդ առևտուրը, որի շրջանակում այդ առևտուրն ընթանում է, արդյոք դա Հայաստանի շահերին հակասող, Հայաստանի դեմ ուղղված համագործակցություն է, թե ոչ։ Թերևս, եթե նայեք, ասենք Ռուսաստան-Ադրբեջան զենքի առևտրին եւ նրան, թե դա ինչ ազդեցություն ունենում Հայաստանի պաշտպանունակության վրա, թե ծավալներով եւ թե որակով, եւ նայեք, թե Հայաստանը որ այլ երկրի հետ ինչ կցանկանար անել, ես կարծում եմ, որ եթե Ռուսաստանն իր Ադրբեջանի ու Թուրքիայի հետ հարաբերությունները չի մեկնաբանում իբրև գործողություն, որը ուղղված է Հայաստանի շահերի դեմ, ապա չկա որևէ այլ բան, որ Հայաստանը կարող է անել առանց Ռուսաստանի որևէ այլ ոչ ՀԱՊԿ անդամ երկրի հետ, որը կարող է մեկնաբանվել ավելի հակասող ՀԱՊԿ-ի դրույթների, քան Ռուսաստանի
արած Ադրբեջանը կամ նույն Ղազախստանի կամ Բելարուսի հարաբերություններն Ադրբեջանի հետ կամ ադրբեջանա-թուրքական հարաբերությունը եւ այդ կոնտեքստում Ռուսաստանի հարաբերությունները Թուրքիայի հետ։ Այստեղ վստահաբար կա դինամիկա, որը շոշափում է, բացասաբար է շոշափում Հայաստանի ազգային շահը։ Այսինքն Հայաստանը պետք է իրեն ազատ զգա իրավական առումով չունենալ որևէ կարգի սահմանափակում, որևէ կարգի հարաբերության գնալ որևէ երկրի հետ, անկախ այն բանից այդ երկիրը ՀԱՊԿ-ի անդամ է թե ոչ, եթե այդ հարաբերության առջև դրած խնդիրը Հայաստանի անկախության, ինքնիշխանության պաշտպանությունն է, հատկապես այն պարագայում եւ դրանց վտանգ է սպառնում։ Սա իրավական կողմն է, բայց պաշտպանությունը իրավական բնույթի հարցադրումներ չէ միայն, որ պարունակում է դրանց կենտրոնական առանցքային հարցադրում ազգային անվտանգության հարթության մեջ գոյություն ունեցող հարցադրումներ են։ Եվ հենց այդ կոնտեքստում էլ կցանկանայի շարունակելով ձեր միտքը կցանկանայի հարց ուղղել կապված հատկապես հետպատերազմյան փուլի հայ-ռուսական, Հայաստան ՀԱՊԿ հարաբերությունների կոնտեքստում, երբ որ Հայաստանը հայտարարում է, որ ադրբեջանական զինված ուժերը մտել են իրենց Հայաստանի ինքնիշխան տարածք, գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Փոխարենը հայտարարություն են տեսնենք, որ ՀԱՊԿ-ը հայտարարում է, որ Հայաստանի հետ կապված իրավիճակը զուտ սահմանային միջադեպ է եղել եւ այդ կոնտեքստում ՀԱՊԿ-ը շատ ամերիկացին ուղղակի մոնիտոր է անում իրավիճակը։ Ձեր կարծիքով Ռուսաստանը որպես ՀԱՊԿ-ի հիմնական լոկոմոտիվ ուժը կազմակերպության որքանով է խախտում կամ ոչ խախտում իր Հայաստանի հետ ունեցած պայմանագրային դրույթները, որքանով է կատարում իր դաշնակցի դրույթները կամ խուսափում։ ՀԱՊԿ-ը դաշնակից չէ, ՀԱՊԿ-ը շրջանակ է, որտեղ Հայաստանը եւս անդամակցում է։ Միջազգային կազմակերպություն է ՀԱՊԿ-ը, միջազգային շրջանակ, անվտանգության շրջանակ։ ՀԱՊԿ-ը առանձին մարմին չէ, որի հետ Հայաստանը ունի դաշնակցային հարաբերություն։ Հայաստանը ՀԱՊԿ-ի շրջանակում հարաբերություն ունի ՀԱՊԿ-ի բոլոր անդամ երկրների հետ, եւ այնտեղ որոշումների ընդունման մեխանիզմ կա, որը չեմ կարծում Հայաստանը կարողանա հաղթահարել, եթե հարց լինի։ Այստեղ ես չէի տեսնի ՀԱՊԿ-ի կողմից առջև դրված խնդիրների կատարման կամ չկատարման խնդիր, որտեղ չի կատարվել հայ-ռուսական երկկողմ խարսխային պայմանագրերից բխող հանձնառություններն են, որ չեն կատարվել։ Օրինակ հայ-ռուսական ռազմակայանի մասին պայմանագրով դուք լսեցիք, որ Ռուսաստանի նախագահ Պուտինը ժամանակին, երբ նրան հարց տվեցին, արդյոք Ռուսաստանը կատարում է իր պարտականությունները ռազմակայանի պայմանագրի ներքո, նա ասաց, որ կատարում է, որովհետև ռազմակայանի պայմանագրով ապահովում է Հայաստանի սահմանների վրա ուղղված, սահմանի դեմ ուղղված ոտնձգություններից Հայաստանի պաշտպանությունը, այլ ոչ այլ խնդիր, իսկ Արցախի հետ կապված իրադարձությունները ըստ Պուտինի Հայաստանի սահմանների չէին առնչվում։ Ես դες պետք է ասեմ, որ այդ մեկնաբանությունը թյուր մեկնաբանություն է։ Հայ-ռուսական ռազմակայանի պայմանագիրը խոսում է Հայաստանի անվտանգությանն ուղղված սպառնալիքների մասին, ոչ թե Հայաստանի սահմանների։ Այդ առումով Արցախում Հայաստանի ռազմական ներկայությունը իհարկե որևէ խնդիր չի հարուցում, չէր հարուցում, Հայաստանը ներկա էր Արցախում, Հայաստանը ուներ Արցախի ֆիզիկական պաշտպանության նկատմամբ հանձնառություն, Արցախում հայկական զինված ուժերի զինծառայողներ էին պաշտպանում Արցախի դիրքերը Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հետ համատեղ եւ հայկական զինվորական մեր զինվորականությունը զոհեր է տվել այնտեղ հայ զինվորականությունը եւ Արցախը իհարկե Հայաստանի ազգային անվտանգության դոկտրինի ներքո Հայաստանի ազգային անվտանգության տարր է։ Այսինքն Արցախում Հայաստանի նկատմամբ գոյություն ունեցող ստեղծված սպառնալիքները ադրբեջանական ագրեսիայի կոնտեքստում հենց այնպիսի իրադարձություններ էին, որոնք պետք է զարգ տային հայ-ռուսական ռազմակայանի պայմանագրով սահմանված պարտականությունների գործարկմանը։ Մյուս կողմից ես ձեզ նշեցի հայ-ռուսական համատեղ զորամիավորման մասին համաձայնագիրը, որը պարզապես հղում է անում այն հանգամանքներին, որի պարագայում Ռուսաստանը իրոք պարտավոր էր Հայաստանի հետ աշխատել, գործարկելու հայ-ռուսական ռազմական համատեղ մեխանիզմները պաշտպանելու համար Հայաստանի ազգային անվտանգության շահերը։ Տեսեք, հայ-ռուսական համատեղ զորամիավորման համաձայնագրով,
որը ստորագրվել է 2016 թվականին նոյեմբերին եւ վավերացվել եւ ուժի մեջ մտել 2017-ի նոյեմբերին, ուշադիր եղեք 2016-ի ապրիլյան պատերազմից հետո ընկած ժամանակաշրջանի մասին է խոսակցությունը, ուրեմն այդ փաստաթղթի առաջին հավելվածի երկրորդ բաժնի երրորդ հոդվածով, որը սահմանում է համաձայնագրի ներքո ստեղծված այդ համատեղ զորամիավորման առաքելությունը, ասում է, որ առաքելության նպատակն է ժամանակին անմիջականորեն ժամանակին բացահայտել Ռուսաստանյան Դաշնության եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ նախապատրաստվող ռազմական հակամարտությունների խնդիրը առաքելության նպատակն է բացահայտել եւ ռազմավարական զգուշացում տալ Հայաստանին, Ռուսաստանին, եթե այս երկրներից որևէ մեկի շահերը շոշափող ռազմական հակամարտություն է պատրաստվում։ Իհարկե այս համաձայնագիրը չի աշխատել, եթե այդպես լիներ Հայաստանը արդեն զգուշացված կլիներ, մեկ, ընդ որում պատասխանատվության տարածքը այս հանձնառության, այս զգուշացման ձևակերպված է իբրև այդ համաձայնագրով սահմանված տարածաշրջանի սահմաններ։ Տարածաշրջանի հասկացությունը համաձայնագրով սահմանված է համաձայնագրի հետևյալ հոդվածով, հոդված 2-ով, որտեղ ասվում է, որ տարածաշրջանը Կովկասյան հավաքական անվտանգության այն տարածաշրջանի մասն է, որը ունի ընդհանուր քաղաքական, տնտեսական, վարչական, ֆիզիկական, աշխարհագրական, ազգային, մշակութային եւ այլ պայմաններ, որոնց կոնտեքստում է գտնվում ռազմավարական նշանակության պաշտպանական ենթակառուցվածքի օբյեկտների զգալի մասը, ինչպես նաև որտեղ տեղակայված են, բազավորված են փակագծերում եւ կարող են ծավալվել եւ կիրառվել երկու կողմերի զինված ուժերի ստորաբաժանումները։ Այս դրույթը, եթե դուք մեկնաբանեք, հստակորեն Արցախի ողջ տարածքը, որը Հայաստանի հայկական վերահսկողության տակ էր, ընդ որում նաև Արցախի նախկին լղիմ սահմաններից դուրս ընկած այն տարածքները, որտեղ հայկական ներկայություն կար մինչև նոյեմբերյան պատերազմը, այդ տարածքը ներառվում է այն իրավական տարածքի մեջ, որի վրա կիրառվում են այս համաձայնագրով սահմանված երկկողմ պարտավորությունները։ Այստեղ որևէ այլ մեկնաբանություն չի կարող լինել։ Ընդ որում, ես ձեզ նշեցի առաջին հավելվածի երրորդ հոդվածը, առաջին հավելվածի երրորդ հոդվածի մեկ այլ մասով ասում է, որ սահմանվում է, որ երկու կողմերը կաշխատեն փոխադարձ երկուստեք շահերի կամ փոխադարձ շահերի պաշտպանության ոլորտում, այդ կոնտեքստում նաև հակաօդային պաշտպանության մեջ համատեղ պաշտպանություն իրականացնելու նպատակով։ Սրան ի հավելումն գոյություն ունի նաև հայ-ռուսական համատեղ հակաօդային միացյալ պաշտպանության մասին համաձայնագիրը, որով հավելյալ պարտավորություններ են սահմանված եւ ավելի հստակեցված են այդ պարտավորությունները, մեխանիզմ կա սրանց։ Այսինքն չի գործել հայ-ռուսական պայմանագրային ողջ փաթեթը, որոնց արդեն նպատակներ, արմատական նպատակներ, երկու խնդիր լուծել Հայաստանի տեսանկյունից։ Թուրքիային զսպել հարավային Կովկասում, հատկապես այն տարածաշրջանի, այն տարածքներում, որտեղ հայկական ռազմավարական շահեր կան, որևէ կարգի ներկայություն ստեղծելուց եւ որևէ կարգի ռազմական միջամտությունից։ Սա մեկ, եւ երկրորդ, թույլ տալ Հայաստանին ազգային իր կարողություններով լուծել Ադրբեջանի խնդիրը եւ զսպել Ադրբեջանին Արցախում կամ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, շփման գծի երկայնքով որևէ կարգի լայնածավալ ռազմական հարձակում սկսելու գայթակղությունից։ Այս երկու առաքելություններն էլ, որոնք ընկած են եղել Հայաստանի անցած 30 տարվա ընթացքում ստեղծված այս
անվտանգային ու պաշտպանական պարադիգմի հիմքում երկու առաքելություններում էլ հայ-ռուսական փաթեթը այս համաձայնությունների ձախողվել է։ Ինչու է ձախողվել ձեր կարծիքով, ո՞րն է պատճառը ձախողման։ Եթե ունեցել ենք նման Հայաստանը եթե ունեցել նման պայմանագրային բազա, ինչու այն ամբողջությամբ չի կիրառվել ձեր կարծիքով։ Ես կարծում եմ երկու բան կա այստեղ, կարելի է մեղադրել երկու կողմերին էլ հանձնառությունները լուրջ ընդունելու առումով։ Թերևս Ռուսաստանը լուրջ չի ընդունել Հայաստանի հետ հանձնառությունները, թերևս Հայաստանը լուրջ չի ընդունել եւ լուրջ էլ չի հաշվարկել։ Արդյոք այդ հանձնառությունները, որն ինքը փոխադարձաբար Ռուսաստանից ստանձնում է, աշխատող հանձնառություններ են, թե ոչ, կա դրանց գործարկման մեխանիզմը, դրանց անընդհատ վերազննումը, թարմացումը, արդիականացումը, որը անհրաժեշտ է ցանկացած ռազմական, տեխնիկական կամ անվտանգության համաձայնագրի կամ դաշնակցային հարաբերության համար, արդյոք այդ process-ը կենթանի process եղել է թե ոչ։ Թե 92-ից 97 թվականներին ինչ ստորագրել են, մեկ էլ ասենք 16-ից 18-ին ինչ ստորագրել են, այդպես ստորագրված կարգավիճակով էլ մնացել է եւ իրականում չի էլ աշխատել։ Ռուսաստանն իր կողմից թերևս իր խնդիրները կարողացել է լուծել, բայց Հայաստանը ես չեմ տեսնում որևէ քայլ արած լինի, որը Հայաստանին բերեր միտեղ, երբ այդ համաձայնագրերը իրոք կիրառելի կլինեին եւ կիրառելի կլինեին հենց Հայաստանի ազգային շահերին հարիր ռեժիմով։ Եվ հապկը, ես հապկին ավելի քիչ կշիռ կտայի այս հարաբերությունների մեջ։ Հապկը տարբեր մեխանիզմ է, դա միջազգային համագործակցային մեխանիզմ է, այն երբեք ՆԱՏՕ-ի պես լավ զարգացած մեխանիզմ չի եղել, չի կարող հավակնել լինել այդպիսին, փորձառությունը դրա չկա եւ կա այնտեղ մեծ ռազմավարական դիսբալանս հապկի առաջատար ուժի նպատակների նման շրջանակ պահելու եւ այն երկրների նպատակների միջեւ, որոնք ըստ իս շատերը ստիպողաբար հակառակի իրենց կամքի միացել են այդ շրջանակին։ Այդտեղ երկրներ կան, Հայաստանը ընդ որում, որը միացել է այդ շրջանակին, որովհետեւ թերևս մտածել է, որ եթե հակաճառի դիմադրի շրջանակի միանալու Ռուսաստանի ճնշմանը, ապա դրա բացասական հետևանքներն ավելի ծանր կլինեն եւ կարծել է ըստ իրենց ռացիոնալ որոշում անդամակցել, հետո տեսնենք ինչ կլինի։ Հապկը ես կառանձնացնեի պաշտպանության մեջ շատ կարևոր է երկկողմ հարաբերությունների ծավալն ու որակը եւ խորքը։ Նույնիսկ ՆԱՏՕ-ի շրջանակում երկրները նախ ՆԱՏՕ-ի շրջանակում ՆԱՏՕ-ի ողջ նպատակն այն է եւ առաքելության մեթոդներից մեկը, որ հավաքական պաշտպանություն իրականացվում է ընդ որում այնպիսի կենտրոնական հարցադրման շնորհիվ, ինչպիսին է անդամ երկրների կարողությունների կառուցումը։ ՆԱՏՕ-ն թույլ է տալիս եւ իրականում խրախուսում է անդամ երկրներին ստեղծել ազգային կարողություններ, որոնք ինտեգրացված կլինեն, փոխգործունակ կլինեն դաշինքի շրջանակներում եւ նաեւ համապատասխան կլինեն դաշինքի շրջանակներում գործող ընդհանուր չափանիշների, ստանդարտիզացման, փոխգործունակության շրջանակ կա ՆԱՏՕ-ում եւ օպերատիվ պլանների համակարգման եւ ռազմավարական պլանների համակարգման դաշտ կա նաեւ ընդհանուր պաշտպանական խնդիրների անընդհատ գործող կենթանի մեխանիզմ, դրանց լուծման, վերհանման, բարեփոխման, արդիականացման, կատարելագործման։ Այս շրջանակը հապկում չկա, հապկը չի կարող հավակնել, լինել ՆԱՏՕ-ին հավասար արժեք ունեցող կազմակերպություն։ Հապկի խնդիրը շատ ավելի քաղաքական է եւ Ռուսաստանի կողմից հապկը ժամանակին էլ այսօր էլ թերևս ըստ իս կատարում է անդամ երկրներին այլ կարգի հանձնառություններ ձևավորելու ոլորտում զսպող մեխանիզմի դեր ավելի շատ, քան այն անդամ երկրների պաշտպանությունն ապահովող շրջանակ։ Եվ դա ապահովում է Ռուսաստանի ռազմական ներկայության համար անհրաժեշտ իրավապայմանագրային շրջանակ Ռուսաստանի նախկին գաղութներում, այսպես կոչված, որոնք այսօր անկախ պետություններ են։ Այսօր ընդհանուր հանրային քննարկման դաշտում թերևս կարող ենք առանձնացնել երկու մոտեցումներ, մեկը որ ուզենք չուզենք հապկի հետ պետք է մնանք հապկի անդամ, համագործակցենք Ռուսաստանի հետ եւ մեր անվտանգության համակարգը լիովին կապենք միայն Ռուսաստանի հետ, քանի դեռ ըստ նման մոտեցման որևէ այլ երրորդ կողմ պատրաստ չի մեզ օգնություն ցուցաբերել անվտանգության ոլորտում։ Կա նաեւ մեկ այլ կարծիք, որ քանի որ պատերազմը վերջին ցույց տվեց, որ
թե ԱՊԿ եւ թե հայ-ռուսական հարաբերություն, անվտանգության ոլորտի հարաբերությունները կատարյալ չեն, չի աշխատում նման այդ մեխանիզմները, պայմանագրերը չեն աշխատում, ուստի պետք է շրջվել եւ փորձել խորացնել հարաբերությունները ՆԱՏՕ-ի հետ։ Ձեր կարծիքով Հայաստանը այսօրվա իրականության եւ այսօրվա այն քաղաքական քարտեզի, որ գծվեց պետ-պատերազմյան փուլում, որ ինչպես կարող է կառուցել իր անվտանգության այդ իրավաքաղաքական բազան։ Նախ փաստարկը, որ ոչ ոք չի առաջարկում, ուրեմն չունենք հնարավորություն, ինքնին ճիշտ վերլուծական տրամաբանության մեջ ձևակերպված փաստարկ չէ։ Անվտանգային պաշտպանության հարաբերություններում երկրները չեն նստում սպասում, որ իրենց որևէ մեկը բան առաջարկի, այս տրանզակցիոն մոտեցումը չի կարելի դնել անվտանգության պաշտպանության քաղաքականության կառուցման հիմքում։ Ստեղծում է շահեր, գնում ես այդ շահերի հետևից, դա գործընթաց է, շահերը անընդհատ կատարելագործվում են, ընդլայնվում են, ամրապնդվում են եւ ստեղծում է այդ շահերը պաշտպանելու եւ դրանք երկուստեք կարիքներին ծառայեցնելու մեխանիզմ։ Պաշտպանական հարաբերությունները այդպես են ստեղծում։ Այսինքն նստել սպասել, որ որևէ մեկը պետք է Հայաստանին ձեռք մեկնի, ասի եկեք մենք ձեզ օգնենք, դաշինք կնքենք, չի լինի, նման բան չկա, ոչ մի երկիր այդպես պաշտպանություն չի կառուցում։ Դաշինքները ձևավորվում են երկուստեք շահերի վրա, եթե շահերը չեք տեսնում, պետք է այդ շահերը զարգացնել, կատարելագործել, հասցնել հասունության մի որակի, որտեղ արդարացված կլինի դրանց պաշտպանության մեխանիզմ ստեղծելը։ Սա մեկ։ Երկրորդ, Հայաստանում շատ հաճախ կարծում են, որ խնդիրը նրա մեջ չի, ով ինչ է առաջարկում, իդեպ կան շատ հնարավորություններ, որոնց Հայաստանը պարզապես պարտավոր է հետամուտ լինել, թե Միացյալ Նահանգների հետ երկկողմ, թե Հյուսիսատլանտյան դաշինքի հետ իբրև կազմակերպություն եւ թե դաշինքի առանձին անդամ երկրների հետ, ելի երկկողմ մակարդակով։ Կան այդ հնարավորությունները, եղել են շփումներ, շարունակվում են այդ շփումները, Հայաստանին ներկայացվում են հնարավորություններ, սակայն ես չեմ տեսել Հայաստանի կողմից այն հանձնառությունը, որը հանդիպակաց կողմից լուրջ կընդունվեր եւ առաջ կբերեր երկուստեք աշխատանք։ Հայաստանի խնդիրն է սա, ոչ թե արևմուտքի։ Սա երկու։ Երրորդ, փաստարկ կա, որ եթե Հայաստանը նույնիսկ եթե կա հետաքրքրություն, կան խթաններ եւ ազդանշաններ, որոնք զանազան կերպ հասնում են Հայաստանի ղեկավարությանը, եթե որևէ քայլ անի, ապա Ռուսաստանը ավելի կբարկանա եւ այն ինչ որ եղավ, մի քանի դրանից ավելի ծանր հետևանքներ դրան կհաջորդեն, ուստի պետք չէ անել, որովհետեւ եթե անես ավելի վատ կլինի։ Սա իհարկե կործանարար մոտեցում է։ Ես կփորձեմ անալոգիա բերել այս տրամաբանությանը։ Հիշում եք, երբ տարիներ շարունակ հայկական կազմակերպված քարոզչությունը, հայկական համայնքը եւ նաեւ Հայաստանը աշխատում էր որպեսզի Միացյալ Նահանգները ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Եվ փաստարկը դրա դեմ հիմնական փաստարկն այն էր, որ ոչ ոք չի շղթում հայոց ցեղասպանության փաստը, բայց եթե հայոց ցեղասպանությունը ճանաչվի, Թուրքիան աշխարհատաքնորականի թուրք-ամերիկյան հարաբերությունները կկործանվեն, ամերիկյան շահերը կոտնահարվեն, Արմագեդոն կլինի, ինչպես տեսնում եք, նման բան չեղավ։ Ռուսաստանի կողմից Հայաստանի նկատմամբ նման ռետալիացիոն հաշվեհարդարային սցենարների հեղինակներն առաջնորդվում են նույն կարգի տրամաբանությամբ, ինչով ժամանակին առաջնորդվում էին ԱՄՆ-ի կողմից ցեղասպանությունը չճանաչելու քարոզիչները։ Փորձը ցույց է տալիս, որ իրականում Արմագեդոն չի լինում։ Նաև իհարկե անհրաժեշտ է մտածել ռիսկերի մեղմացման մասին եւ ունենալ ծրագիր, նախ ակնկալել, թե ինչ կարգի ռիսկեր կարող են ի հայտ գալ, եթե Հայաստանը որոշի զարգացնել իր հարաբերությունը, հատկապես Միացյալ Նահանգների հետ, հասկանալ այդ ռիսկերը, կատարել դրանց գնահատում եւ կատարել սեփական եւ դաշնակցային ռեսուրսների գնահատում, որոնք կարող են օգտագործվել այդ ռիսկերը մեղմելու նպատակով։ Նաեւ ես կարծում եմ Հայաստանը լուրջ չի աշխատել Ռուսաստանի հետ անցած 30 տարվա ընթացքում։ Աշխատել է սիրողական մակարդակով, ոչ մասնագիտական, ոչ արհեստավարժ,
ոչ այն լրջությամբ, որն անհրաժեշտ է ունենալ Ռուսաստանի նման երկրի հետ ռազմական ու անվտանգային հարաբերություններ վարելու համար։ Մի կողմ թողնենք Ռուսաստանի շահերի միանգամայն այլ կառուցվածքը Ռուսաստանի տեսանկյունից նայելիս եւ երբ դա համեմատում եք Հայաստանի կողմից իր ու Ռուսաստանի շահերի մասին կարծիքներին ու պատկերացումներին, այստեղ կա իրոք ռազմավարական անհավասարակշռություն։ Ռուսաստան ունի շահեր, Հայաստան ունի իր, բայց դա Հայաստանին չի ազատում այն պարտականությունից, որը որևէ երկիր պետք է ունենա Ռուսաստանի կամ որևէ այլ երկրի հետ հարաբերություն զարգացնելիս լինել լուրջ, ասվածի տակ տեսնել ծանրություն եւ ծանր աշխատանք կատարել, ամենօրյա մանրակրկիտ փորձագիտական աշխատանք ուղղելու, կալիբրացնելու, ուղղորդելու, արդիականացնելու, զարգացնելու, թարմ պահելու համար այն հանձնառությունները, որոնք Հայաստան ունի Ռուսաստանի հետ եւ անելու այնպես, որ այդ հանձնառությունները չկարողանան զսպել Հայաստանի ազատությունը, այլ կարգի հարաբերություններ զարգացնել աշխարհի որևէ երկրի հետ առանց Ռուսաստանից դրա մասին թույլտվություն հայցելու։ Բարեկամական եւ դաշնակցային հարաբերությունները ենթադրում են, որ անհրաժեշտ է խորհրդակցել, բայց այդ խորհրդակցությունը թույլտվության կարգի չպետք է լինի եւ միակողմանի չպետք է լինի։ Ռուսաստանն ինքը Հայաստանին չեմ կարծում հարցրել է Ադրբեջանի զենք վաճառելիս կամ Թուրքիայի հետ այլ ռազմաքաղաքական համատեղ շահեր ձևավորելիս, ընդ որում նաեւ Արցախում։ Ընդ որում խաղապահ այս իրենց որակավորմամբ խաղապահ գործողությունը ձևավորելիս, պլանավորելիս եւ իրականացնելիս։ Այս խնդիրներ կան։ Դրանից անկում հարց է դրվում շատ հաճախ Հայաստանում այլ երկրների հետ ռազմական համագործակցության մասին խոսելիս այնպես որ կարծեք Միացյալ Նահանգներին ցանկանում են շրջանցել, որտեղ դա շատ հակասական կարող է լինել Ռուսաստանի համար, եկեք Ֆրանսիայի հետ աշխատենք, Չինաստանի հետ կամ Հնդկաստանի հետ, ըստ այս փաստարկը պաշտպանողների Հնդկաստան ու Չինաստան ավելի ընդունելի կլինեն Ռուսաստանի տեսանկյունից, քան Միացյալ Նահանգները, Ֆրանսիան էլ, դե Ֆրանսիան շատ ավելի մեղմ է Ֆրանսիայի նկատմամբ Ռուսաստանի վերաբերմունքը, քան Միացյալ Նահանգների։ Ես կարծում եմ սա էլ մոլորված փաստարկ է եւ սխալ մտածողության, սխալ պատկերացումների վրա կազմված փաստարկ։ Ֆրանսիան ինքը ՆԱՏՕ-ի անդամ է եւ ֆրանսիական պաշտպանության մեջ մեծ դեր ունի Միացյալ Նահանգների հանձնառությունն ու առաջատար դերքը Եվրատլանտյան դերը Եվրատլանտյան ռազմաքաղաքական հարաբերությունների եւ գլոբալ առումով։ Այո, Ֆրանսիան շատ կարևոր գործընկեր եւ Հայաստանը պետք է գնա Ֆրանսիայի հետ հարաբերությունների սերտացման, բայց դա չպետք է դիտվի իբրև այլընտրանք Ամերիկայի հետ հարաբերությունների զարգացման, որովհետեւ հետ առաջ աշխարհում առաջատար ռազմաքաղաքական եւ ռազմատեխնիկական եւ գիտելիքի աղբյուր ուժը Միացյալ Նահանգներն է, եւ Միացյալ Նահանգների հետ է որ Հայաստանը ունի պատմական հնարավորություն այսօր գնալ հարաբերությունների սերտացման, հատկապես ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական եւ ռազմավարական ենթակառուցվածքի ստեղծման ոլորտում։ Չինաստանի պարագայում ես վերապահ կմնամ ասելուց բաներ, որովհետեւ Չինաստանի հետ աշխատելիս գոյություն ունի տեխնոլոգիայի անվտանգության խնդիր, ինչպես նաեւ այլ ռազմաքաղաքական հարցադրումներ, որոնք թերևս կարող են Հայաստանին հակասության մեջ դնել Միացյալ Նահանգների իր անելիքների տեսանկյունից։ Չես կարող չինական Huawei տեխնոլոգիա բերել Հայաստան եւ այդ Huawei-ը փոխգործունակ դարձնել, Huawei, ասենք 5G կապը կամ չինական որոշակի տեխնոլոգիաներ բերելիս, դա դարձնել փոխգործունակ արևմուտքի հետ աշխատանքի արդյունքում ձեռք բերված տեխնոլոգիաների հետ։ Այստեղ կա հակասություն։ Սա այն պրակտիկ հակասություն է, որի մասին կարելի է խոսել նաև հայ-ռուսական հարաբերությունների ոլորտում, եթե Հայաստանը որոշի ունենալ, ասենք, բազմահարկ եւ բազմադիմենսիոնալ, բազմահարթ անվտանգային հարաբերություններ։ Սահման կա սրան։ Այո, իրավականորեն Հայաստանը սահմանափակված չպետք է լինի անել բաներ, որ կցանկանար անել, բայց քաղաքական եւ գործնական եւ ֆունկցիոնալ տեխնիկական առումով որևէ երկրի հետ խորացված ռազմատեխնիկական համագործակցությունը ստեղծում է սահմաններ, որոնցից անդին անցնելիս արժեզրկվում է թե այդ համագործակցությունը, թե որևէ այլ համագործակցություն, որ դուք կզարգացնեք այդ սահմաններից դուրս։ Սրանք բազմացիկլ, բազմափուլ ընդ որում յուրաքանչյուր փուլը մի քանի տարի տևող գործընթացներ են, ցիկլային ձևով զարգացվող պլանավորման, բյուջետավորման,
training-ի, պահեստամասերի, ռազմական շինարարության խնդիրներ են շատ ինտեգրացված միմյանց հետ, որոնք այո, իրականում գրեթե նվազագույնի են հասցնում, գրեթե ոչնչացնում են հնարավորությունը ունենալ բոլոր երկրների հետ, ընդ որում երկրների, որոնք միմյանց դիտարկում են որպես ռազմավարական հակառակորդ, նույն կարգի, նույն խորքի հարաբերություններ զարգացնել։ Այստեղ կա որոշ խորք, որը պետք է Հայաստանը հասկանա եւ կատարի գիտակցված քայլեր, հասկանալով քայլերի լրջությունը եւ ունենալով ինֆորմացված պատկերացում նրա մասին, թե որոնք են ռիսկերը եւ այդ ռիսկերը ինչպես պետք է կառավարել։ Սակայն խնդիրը պետք է Հայաստանը դա անի, թե ոչ, անպայման պետք է անի։ Եվ մյուս խնդիրը Հնդկաստանն է, որի մասին շատ են խոսում։ Ցավոք խոսում են Հնդկաստանի մասին իբրև այլընտրանք Միացյալ Նահանգներին։ Հնդկաստանն ինքը իրեն չի տեսնում իբրև այլընտրանք Միացյալ Նահանգներին։ Հնդկաստանին իբրև այլընտրանք Միացյալ Նահանգներին տեսնելը 70-ական 80-ականների Հնդկաստանի մասին պատկերացումների վրա հիմնված մոտեցում է Հնդկաստանին տեսնել իբրև չմիացող երկրների շարժման առաջատար երկիր։ Հնդկաստանը Միացյալ Նահանգների հետ ամենասերտ ռազմաքաղաքական համագործակցության մեջ գտնվող երկիր է, ընդ որում նաև Իսրայելի հետ, ոչ միայն Միացյալ Նահանգների, եւ Արևմուտքի հետ։ Հնդկաստանը ունի իրոք գիտելիքներ եւ փորձառություն ռազմական շինարարության մեջ, տիեզերական կարողությունների կառուցման մեջ, որոնք Հայաստանին օգտակար կլինեն, բայց սխալ է Հնդկաստանին տեսնել իբրև այլընտրանք։ Հնդկաստանը կարող է լինել իբրև համագործակցային պարտներ Միացյալ Նահանգների ու Հայաստանի հետ երակոմ, ասենք կամ այլ բազմաչափ ռազմական համագործակցություն զարգացնելու նպատակով։ Ահա սրանք են այն հարցադրումները, որ Հայաստանը պետք է նախ կարողանա ձևակերպել, սահմանել, քարտեզագրել սրանք եւ հասկանալ եւ քանակական ու որակական վերլուծության ենթարկել։ Պիտակավորել սրանք, արժևորել թե քանակական եւ թե որակական առումով, թե այս բոլոր հանգամանքները ինչպես պետք է վերադասավորվեն, որպեսզի Հայաստանը կարողանա պատասխաններ գտնել, ֆունկցիոնալ պատասխաններ գտնել այն բոլոր անվտանգության խնդիրներին, որ նրա առջև կանգնած են։ Հայ-ռուսական այսօրվա համագործակցությունը իր որակով, ծավալով ոչ միայն չի տալիս պատասխաններ բոլոր խնդիրներին, այլև զսպում է Հայաստանի կարողությունը ինքնուրույն կերպով գտնել պատասխաններ ոչ թե հայ-ռուսական ոլորտի մեջ, որտեղ դրանք չկան պարզապես, տեխնիկապես երբեմն չկան, Ռուսաստանը չունի այդ տեխնիկական կարողությունը եւ տեխնոլոգիական խորքը եւ ցանկությունը կիսվել իր տեխնոլոգիական նվաճումներով։ Ուրեմն Հայաստանը պետք է կարողանա այս կարողությունները զարգացնել եւ դրա համար պետք է կարողանա նայել դուրս եւ չսահմանափակել իրեն հայ-ռուսական այս հարաբերությունների շրջանակով։ Սա իմ կարծիքով մոտեցումը կրկին ռիսկերի գնահատում, կարիքների գնահատում, կարողությունների գնահատում եւ նպատակների սահմանում եւ սա դարձնել գործընթաց, որ անընդհատ կնորացվի, կթարմացվի, կարդիականացվի, կկատարելագործվի, անընդհատ անդադար փորձագիտական, քաղաքական եւ ռազմավարական մակարդակով եւ խորհրդակցության մեջ այն դաշնակցային գործընկերների հետ, որոնց հետ Հայաստանը թե այսօր ունի հարաբերություն եւ թե ուզում է կառուցել ապագայում նման հարաբերություններ։ Շնորհակալություն, պարոն Խանազյան, հետաքրքիր զրույցի համար։ Խնդրեմ։